you? Esi, yeah, Esi, Papa. Սրա բաժակը ինչա, ջի բարբարի սեր։ Ինչա, ուրիշս մի անգամ ես եկալի բարբարի ձեր շա։ Հա։ Միքսերի չէ։ Քիշի բարբար։ Մի երկու բաժակ է դու էլի բարբարիս։ Շան այն դառնակներ փոքր։ 8000 է ձեր։ Arad kalori ki karas? And you said it's a Uzbek Gusht and Iranian. Taka. Taka?